Ինչ ցանկություն ունեք այս տարվա ամանորի հետ կապված։ Այս տարվա ամանորին ուզենայի երկիրս ազատագրված տեսնել օտարերկրյա բոլոր տեսակի թշնամիներից ու գործակալներից, հոգևոր կյանքը վերադառնար իր նախկին անհոգ, իր նախկին արժևորող, արժեքավոր նշաձողին և դառնար այն երկիրը, որը մենք միշտ երազել ենք ու կհասնենք մեր երազանքին։ Հասնենք մեր երազանքին, ամենակարևորը՝ միավորվենք միասնական բռունցքով, կոտրենք բոլոր այն խոչընդոտները, այն շղթաները, այն արեստացին օրենքները, որը մեր երկիրը շղթայել է։ Մեկը մեկին հասկանան, էս վատ լեքսիկոնով խոսողների բերանը փակվեր, մեկը մեկին չվիրավորեին, մեկը մեկին չատեին, միասնական եղնեին, որպեսզի հայրենիքը միշտ կայուն մնա։ Մենակ միասնության մեջ է հայրենիքի փրկությունն ու կայունությունը։ Ցանկություն ունեմ, միակ ցանկություն ունեմ, որ մեր կառավարությունը մտածի մեր մասին, որ մենք կեռանանք այս շենքի, այս պայմաններում այս շենքից դուրս գանք։ Դուրս գանք բարվող վիճակում ապրենք, չեմ ասում ճոխ պալատներում ապրենք, բայց գոնե նորմալ տան մեջ ապրենք։ Գոնե տերեն մեզի։ Որ մենք այս վիճակից դուրս գանք վերջապես, 21-րդ դարն է, ամոթ էսի։ Երկիր աշխարհ կերտած գնայց մարդիկ լավ է կապրին, բայց երևի միակ էս մեր Գյումրին է, որ չեն Տերյանին ժամանակին, եթե Տերյանի մեր Գյումրի շատ լավ քաղաք է, շատ լավ։ Որտեւ ինչ ելել է Գյումրեցուց ելել է։ Բայց զորվարը մենք այս վիճակում կապրենք։ Բայց իրանք էլ ժամը չեն գա ստեղ ապրեն։ Ու իրոքից իրանք ժամը ստեղ շենքի մեջ իրանք չեն ապրի։ Հետո մենք ելինք կխոսանք, իրանք կսեն ինչի կխոսաք։ Կայնիկ կսեն դե ստեղ են հոգեկան հիվանդ է։ Ինչի պես հոգեկան հիվանդի նման է ես։ Հեչ բան։ Մենակ աշխարհին խաղաղություն եղնի, ուրիշ հեչ բան չենք ուզե։ Ես միայն տուն կուզեմ, որ ձևով մարկավարի ապրիմ։ Ես շորով կքնիմ, շորով կելնիմ, կմրցիմ, ես այդպես նա բառոտ կապոտը փետ կառնեմ։ Ինձ բարերարները բանկերն են, որ օգնեն։ Մեր նպատակը միակն է, տնակները, մեր ղեկավարությունը Գյումրին ընդհանրապես շատ անտեսված է դառել։ Փողոցները, տնակները, տնակները էլ 26 թվականին տնակ չեղան Գյումրիում։ Այս տարի ես էլ կուզեմ, իմ շենքս տունս վառվել ա, ես ստեղ եմ բնակվում, կուզեմ գարունը տունս ստանամ, տեսնենք, էն էլ կտան, թե չեն տա։ Ես առաջինը կուզեմ տուն ունենամ, որովհետև կապրեմ չորրորդ հարկի վտարային շենքում։ Առաջինը տուն ունենամ, տունը տեսնենք։